Հանրության կանխավարկածի խախտումները հայաստանյան մեդիայի դաշտում։ Իսկապես բավական հետաքրքիր հարց է բարձրաձայնում։ Նախ անդրադառնալով այդ հարցին պետք է նշել, որ ընդհանուր առմամբ զանգվածային լրատվության միջոցները բավարար տեղեկացված չեն երևի թե անմեղության կանխավարկածի բուն էության եւ բովանդակության մասին։ Խնդիրը ինչումն է, երևի թե շատերը պատկերացնում են, որ եթե անձին փաստացի հակաօրինական արարք կատարելիս ձերբակալում են, հենց կատարման պահին, դա արդեն իսկ նշանակում է, որ կարելի է ասել մեղավորին գտել են, հանցագործությունը բացահայտվել է եւ այլն։ Առանց պատկերացնելու, որ ի վերջո հնարավոր է այդ ողջ ձերբակալման ընթացքում ձեռք բերված ապացույցները հետագայում դատարանում ճանաչվեն անթույլատրելի ապացույց եւ այդ անձը շարունակի մնալ անմեղ։ Այսինքն բոլոր կասկածները ի վերջո վերացվեն։ Եվ երևի թե նաև լավ չեն պատկերացնում կասկածյալ ինստիտուտը, այսինքն հաճախ պատկերացնում են, որ եթե անձը ձերբակալվել է կամ կալանավորվել է, վերջ արդեն դրանով պատմությունը ավարտվել է։ Մինչդեռ անմեղության կանխավարկածի բուն էությունը նրանում է, որ անձը լիարժեքորեն անմեղ է, նույնիսկ այն անձը, որ ոչ թե վստահ ենք, այլ շատ վստահ ենք, որ կատարել է այդ հանցագործությունը, մինչև չլինի դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավարժան, անձը շարունակում է մնալ անմեղ։ Այս մասով երևի թե դեռ որոշակի ընկալման խնդիր ունենք։ Որոնք են հասարակության կանխարգելիչ միջոցառումները պահելու իրենց սահմանադրական իրավունքը։ Անմեղության կանխավարկածի հետ կապված կարծում եմ։ Նախ երևի թե պետք է որոշակի փոխհատուցման հնարավորություններ ճկուն նախատեսել, այսինքն որ ցանկացած դեպքում երբ զանգվածային լրատվության միջոցը որոշակի առումով կսահմանազանցի իր հնարավոր լուսաբանման հնարավորությունները կասկածյալի վերաբերյալ, այլ ոչ արդեն իսկ հանցագործություն կատարած անձի, պետք է լինի փոխհատուցման ճկուն հնարավորություն եւ փոխհատուցումը պետք է այնպիսին լինի, իհարկե, որ չհանգեցնի նրան, որ զանգվածային լրատվության միջոցը սնանկացման եզրին հայտնվի, բայց միաժամանակ այնպիսին պետք է լինի, որ կանխարգելիչ բնույթ իր մեջ պարունակի։ Դա իհարկե նաև որոշակի առումով պետք է փոխկապակցված լինի անձի ցանկության հետ։ Մեկի համար կարևոր կլինի դրանից ստանալ որոշակի գումարային փոխհատուցում, մեկի համար զուտ հանրորեն ներկայացնել այն, որ իրականում զանգվածային լրատվության միջոցը սխալվել էր կամ խախտել էր վերջինիս անմեղության կանխավարկածը, դրանով իսկ հրապարակելով որոշակի հերքում։ Սա արդեն իհարկե, բայց պետք է անձը որոշի, թե ինչ ցանկություն ունի, այսինքն ինչ միջոց կցանկանա ստանալ դրա դիմաց, բայց մեխանիզմը պետք է լինի։ Իսկ այսօրվա դրությամբ մենք բավարար մեխանիզմ այդ առումով չունենք, այսինքն որոշակի առումով բավականին դրական մթնոլորտ է խախտելու համար։ Իսկ սա ցավալի երևույթ է, հաշվի առնելով պետության պարտականությունները առհասարակ նաև անմեղության կանխավարկածի երաշխավորման մասին։ Եվ երկրորդը նաև իրավագիտակցության խնդիրն է։ Այսինքն մարդիկ հաճախ պարզապես չգիտեն ինչ է անմեղության կանխավարկածը, չեն պատկերացնում դրա սկիզբը, ավարտը եւ դրանից ելնելով է, որ այդ խախտումը թույլ է տրվում։ Այս առումով էլ պետք է նշել, որ հարկավոր է խթանել մարդկանց իրավագիտակցության մակարդակը, կոնկրետ նաև հենց անմեղության կանխավարկածի, կարծում եմ նաև կարող են լինել հատուկ դասընթացներ, ենթադրենք ԶԼՄ ոլորտի աշխատակիցների համար, որ վերջիններս շատ ավելի արհեստավարժորեն մոտենային այս հարցին, քանի որ սա իսկապես բավականին նուրբ խնդիր է։ Ի վերջո պատկերացրեք այն անձի վիճակը, որը լինելով գործով կասկածյալ, այնուհետև ամբողջությամբ լինում է արդարացման դատավճիռ, այսինքն անձի մեղավորությունը որևէ կերպ չի հիմնավորվում, անձը շարունակում է լինել անմեղ եւ այնուամենայնիվ հասարակությունը որոշակի թյուրընկալում է ունենում իր վերաբերյալ, քանի որ ենթադրենք վերջիններս չէին հետևել ողջ դատաքննության ընթացքը։ Նախնական փուլում երբ կար արդեն հրապարակումը, որ բացահայտվել է հանցագործությունը, մեղավորը ձերբակալվել է եւ այդ անձի մասին արդեն նման կարծիք կա հասարակության մեջ։ Պատկերացրեք, թե դա ինչ լուրջ խոչընդոտներ է ստեղծելու վերջինիս աշխատանքի ընդունման, ընտանիքի համար, իր պատվի արժանապատվության բավական լուրջ խնդիրներ կարող են առաջանալ։ Մեր այժմյա դատական համակարգում կան կոնկրետ օրենքներ, որ կտուգանեն լրատվական կազմակերպություններին, որ վերջիններս անմեղության կանխավարկածը խախտելու դեպքում։ Իրականում հենց զուտ անմեղության կանխավարկածի հետ կապված մենք խնդիր ունենք, քանի որ քաղաքացիական օրենսգրքով դեռևս հստակ մեխանիզմ անմեղության կանխավարկածի իրավունքի խախտման դեպքում որոշակի փոխհատուցման հնարավորություն նախատեսելու համար չունենք, սակայն ես ինքս
որոշակի ուսումնասիրություն կատարելով հանգել է այս եզրանկման։ Ի վերջո անմեղության կանխավարկածի խախտումը որոշակի առումով ենթադրում է նաև զրպարտության երևույթի առկայություն։ Զրպարտության համար քաղաքացիական օրենսգրքով պատասխանատվության մեխանիզմները նախատեսված են։ Հետևաբար ստացվում է որոշակի մի քանի այլ ճանապարհով ոչ ուղղակիորեն անմեղության կանխավարկածի իրավունքի պաշտպանության համար, սակայն պատճառը հետևանքային կապով, այսինքն քանի որ կա անմեղության կանխավարկած, հետևաբար նման խնդրահարույց տեսակի հայտարարությունները անմիջականորեն առաջացնում են զրպարտության երևույթ։ Այս կապը տալով կարելի ասել մենք կարող ենք դիմել դատարան եւ փոխհատուցում ստանալ։ Իսկ զրպարտության համար կարելի ասել դատական պրակտիկան բավականին ճկուն է։ Այստեղ խնդիրը միակայն է, որը սահմանադրական դատարանները իր որոշման արձանագրել, որ համապատասխան փոխհատուցման չափը չպետք է լինի այնպիսին, որ հանգեցնի զանգվածային լրատվության միջոցին սնանկացման գործընթացի հայտնվելուն։ Սա է միակ խնդիրը։ Այսինքն ի վերջո պետք է հաշվի առնել կոնկրետ ԶԼՄ-ի ներկայացուցչի ֆինանսական միջոցները, նրանց հնարավորությունները եւ ըստ դրա որոշել փոխհատուցման չափը։ Եվ նորից եմ ասում, իրականում շատերը կարծում են այն անձանցից, որոնք տուժել են իրենց անմեղության կանխավարկածի տեսանկյունից, հայտնվել են այդ իրավիճակում, վերջիններիս համար ոչ միշտ է կարևոր ստանալ որոշակի գույքային փոխհատուցում։ Այսինքն գումարային փոխհատուցումը չէ, որ կարևոր է, ավելի կարևոր է նման դեպքերում կոնկրետ հրապարակայնորեն հերքման առկայությունը։ Այսինքն որ հանրությունը որտեղից որ տեղեկացել է, որ այս անձը հանցագործ է, նույն աղբյուրից տեղեկանա, որ ոչ, վերջիններս սխալ են արել, որ նման հայտարարություն են ներկայացրել։ Դրանով կարելի ասել անձի պատիվն ու արժանապատվությունը բարի համբավ վերականգնում։ Սա է մեխանիզմը, բայց ուղղակիորեն հենց անմեղության կանխավարկածի համար մեխանիզմ դատարան ներկայացնելը չկա։ Սա է ճանապարհը, որը կարծում եմ կարող է եւ արդյունավետ լինի։ Այս մասով իհարկե ողջունելի է նաև ձեր նախաձեռնությունը, փորձեք կրթել հասարակությանը այս հնարավորության մասին, քանի որ 1-2 դեպքեր երբ լինեն, որ ԶԼՄ ներկայացուցիչները գումարային կամ հրապարակայնորեն հերքում տրամադրեն, դա իսկապես կհանգեցնի նրան, որ վերջիններս շատ ավելի զգոն կլինեն նման հայտարարություններ կատարելուց առաջ, միանշանակ։